հանրային դատողություններ անելը շատ անշնորհակալ ու շատ վատ գործ է, խնդրեմ։ Թրիփի տեխնիկական բովանդակությունը հրապարակվեց, պարոն Ալեքսանյան, այդ բովանդակությունը արդյոք գալիս է վերջակետ դնելու բոլոր այն շահարկումներին, որ ինքնիշխանության զիջում կա, գիտեք, այդ անխոչնդոտ բառը միջև հիմա շահարկվում է, որ սա միջանցք է, այսինքն այս փաստաթուղթը արդյոք գալիս է վերջակետ դնելու բոլոր այդ շահարկումներին եւ մանիպուլատիվ հատկապես այդ։ Վերջակետ դնելու եկել էր արդեն իսկ օգոստոսի 8-ի համաձայնագիրը, բայց մարդիկ կան, որ ակնհայտորեն հայերենի գրության, հայերենի քերականության ու առհասարակ հայերեն տեքստերի հետ խնդիր ունեն որպես այդպեսին ու վերջակետը իրանք այդքան էլ լավ չեն հասկանում ու դրա համար գուցե այդ վերջակետից հետո մի քանի վերջակետ եւս անհրաժեշտ լինի, որպեսզի կոնկրետ այդ մարդիկ, ովքեր հայերենի իմացության շատ լուրջ խնդիրներ ունեն, այդ ամեն ինչը հասկանան։ Եվ ապա շրջափակման տրամաբանության մեջ, պարոն Ալեքսանյան, տեսեք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Վլադիմիր Պուտինին էր առաջարկել, որ եթե իրենք ուզում են մասնակցություն ունենալ, կարող են վերականգնել Ղազախ-Իջևան, Գյումրի-Կարս երկաթուղու այդ հատվածները։ Հիմա ուզում եմ հասկանալ, արդյոք ռուսական կողմից պատասխան կա եւ որքան ժամանակ հետո հայկական կողմը արդեն ինքը, այսպես ասած, կնախաձեռնի, որ սեփական միջոցներով եւ ջանքերով վերականգնի այդ երկաթուղին, թե սպասելու ենք ռուսական կողմի պատասխանին։ Վերջին անգամ, երբ մենք փորձել ենք հետաքրքրվել, եթե չեմ սխալվում, չէ, այդ ժամանակ երբ մենք հետաքրքրվել էինք, պատասխան դեռ չկար, հիմա չգիտեմ գուցե եղել է, բայց եթե լիներ կիմանայինք մյուս կողմից, ու սա էլ շատ կարևոր բան է։ Եթե ուզում եք, ձեզ մտածում եք, որ դուք տարածաշրջանային process-ներից դուրս եք մնում եւ այլն, ուզում եք ներգրաված լինեք, հարգելի գործընկերներ, խնդրեմ։ Լայն դաշտ կա, Հայաստանի երկաթուղիները, կներեք, Հայաստանի երկաթուղիները Հայաստանի ինքնիշխանության մարտիկ Ռոբերտ Քոչարյանի ձեռամբ ամբողջությամբ հանձնվել են Ռուսաստանին կառավարման, ճիշտ է, դե կառավարեք, կառուցեք այդ երկաթգծերը, վերականգնեք այդ երկաթգծերը ու ներգրավեք process-ներում։ Հիմա Հայաստանի իշխանությունն ինչ անելու, նստելու է սպասի ռուսական կողմի պատասխանին, թե եթե տեսնի, որ ըստ պայմանավորվածությունների համապատասխան ներդրումները չեն անում, այդ պայմանագիրը լուծարեն, երկաթուղու կառավարումն էլ վերցնի։ Ես պայմանագիրը լուծարելը շատ ռադիկալ քայլ կանվանեի որպես այդպեսին ու բայց որ խախտվում է։ Ես դա շատ ռադիկալ քայլ կանվանեի, բայց իմ անձնական, երբ որ պայման կա եւ չի կատարվում կողմից։ Այնքան պայմաններ կա, որ չեն կատարվում ու դրան տենց գլուխը բռնած ինչ որ հիստերիկ արձագանքներ տալ ու շռայլությունը պետությունը իրեն չի կարող թույլ տալ, պետությունը այլ ավելի հավասարակշռված ու ավելի հանդարտ ձևով է ընթանում ու եթե տեսնենք, որ ամեն դեպքում այդ արձագանքը չկա, այդ ամեն չկա, իմ անձնական կարծիքը որպես այդպեսին կայանում է նրանում, որ պետքա Հայաստանի Հանրապետությունը ինքը կառուցի եւ ինքը կառավարի կոնկրետ այդ հատվածները առնվազն, եթե էլի, բայց սա ինչ որ կաշկանդվել է ձեզ, պարոն Ալեքսանյանը։ Շատ սուսպեք խոսում առաջ ավելի սուր էի արտահայտում նման հարցերը։ Առհասարակ ինձ թվում է բոլորս էլ մի քիչ չէ, բոլորս է բավականին ավելի սուսպենք դարձել վերջին տարիներին, որտեվ կյանքը բոլորից շատ բան է սովորացրել, բայց Սալավյովի պես հարթուղեղը չի կարող ինչ-որ մեկին զսպել Հայաստանի Հանրապետությունում, որտեվ Սալավյովը իր բնույթով հարթուղեղը ինքը կարա իհարկե ընդդիմությանը շարի, ռազվոդանի առավոտները երեկոյան անվանական չի տանի, քանի որ մեր ընդդիմությունը կոչումով ավելի ստորադաս է Սալավյովին, ես այդպես եմ ենթադրում ու Սալավյովը իրանց համար գուցե ինչ-որ մի հատ հեղինակությունական բան է, բայց Սալավյովը իմ համար ու իմ ընկալմամբ հարթուղեղ մի արարած է, որին լուրջ ընկալել, որից զսպվել կամ որի ասածներին ինչ-որ մի, չգիտեմ, տենց մեծ նշանակություն տալ։ Վերլուծաբանի դիրքորոշում, թե սա ենթատեքստով պաշտոնական Մոսկվայի մտադրությունների մասին էր։ Այդ հարցին թող պաշտոնական Մոսկվան պատասխանի, էլի կներեք, ես պաշտոնական Մոսկվայի խոսնակը չեմ, այդ առումով թող Տիկին Զախարովան ջանք գործադրի եւ բարձրաբանի պարոն Սոլովյովի խոսքերը, վստահ եմ իրանք իրար լավ են հասկանում։ Պարոն Ալեքսանյան, դուք